Քեզ բոլորը ճանաչեցին որպես Արսեն Սաֆարյանի դուստր։ Շատ կոպիտ են մեկ-մեկ արտահայտվում, որ ծանոթով ստեղ եմ նկարվում, ընտեղ եմ նկարվում եւ ապան ինձ եւ ինձ առաջատանում։ Ես հպարտ եմ, որ հենց ինքն է իմ հայրը։ Ինձ ասաց, որ ուզում է գա այն օրը, որ արդեն ոչ թե ասեն Արսեն Սաֆարյանի աղջիկ, այլ ասեն Էլենի papa։ Կարելի ասել, որ անհաջող ելույթ ունեցա։ Ժյուրի անդամները, ովքեր որ կադրից դուրս են, բայց թմում են, աշխատում են, ինձ հետ խիստ էին ու նույնիսկ մի քիչ սառը։ Դու մասսայական տեսարանից հայտնվեցիր առաջին պլանում։ Ես ինքս ինձ էսպես խոսք տվեցի, որ ես պետք է ամեն ինչ անեմ, որ ինձ նկատեն ու կերպար գրեն ինձ համար։ Հատուկ դասարանում նկատեցին իմ խաղը հենց, այլ ոչ թե ով եմ ես կամ որտեղից եմ եկել։ Անպայման դիպլոմ ունենալու մոլուցքը։ Մի բան, որի հետևից դու էլ ժամանակին գնացիր։ Վախենում էի, ես ուզում էի ուղղակի ինչ-որ մասնագիտություն ընտրել, որ բոլորը իմանան, ես բարձրագույն կրթություն եմ ստանում, երմանջուրը որ լցնում են գլխիդ, այդպեսի մի պահ էր, ես հասկացա, որ ոչինչ չեմ սովորում այնտեղ, քնություններս չեմ տալու նորմալ, այսպես լացակում անց մտեցա մամային, ասացի. Ես չեմ ուզում այս մասնագիտությունը։ Դու սիրահարված ես։ Չի սպասում ես հարցին իրական։ Ես լիարժեք երջանիկ եմ այդ անձնական մասով։ Բոլոր երազանքներս ու նպատակները սուղված են մասնագիտական ոլորտին։ Հրաժարվեցիր քո կարմիր մազերից։ Կարծում եմ ոչ մի աղջիկ չպետք է այդպես հարմարվի ինչ-որ գեղեցկության ստանդարտների։ Դու անհատականություն ես հենց քո դիմագծերով, քո յուրօրինակ տեսքով։ Լուքընթվեսում այսօր երիտասարդ դերասանուհի Էլեն Սաֆարյանն է ողջունել են։ Ողջունում եմ, Էլեջա։ Ինչպե՞ս ես։ Հրաշալի։ Դու։ Լավ, շնորհակալ եմ։ Քեզ բոլորը ճանաչեցին որպես Արսեն Սաֆարյանի դուստր, բայց հիմա փորձում ես դերասանական ճանապարով ստեղծել քո անունազգանունը եւ կայանալ որպես Էլեն Սաֆարյան։ Ըստ քեզ որքանով է դա քեզ մոտ ստացվում։ Կարծում եմ առաջին քայլերի համար լավ է ստացվում, ված չի։ Ես սովորում եմ զուգահեռ հիմա դերասանական վարպետություն եւ նաեւ ընթացքում պրակտիկան շատ նշանակություն ունի մեծ, այսինքն ամեն օր ես դեռ սովորում եմ, բացվում եմ ու այդպես չեմ կարող ասել ինձ մոտ շատ լավ է ստացվում կամ վատ է ստացվում, այսինքն ընթացքում այդպես սովորում եմ։ Արսեն Սաֆարյանի շուքի տակից դուրս գալը որքանով է ստացվում, որովհետև դա էլ մի ուրիշ բարդություն է։ Ստացվել այդքան էլ չի լինում, որովհետև այդպես շատ մեկնաբանությունների եմ հանդիպում, որ իմ ամեն քայլը կապված է միևնույն է papայի հետ, այսինքն ինքն է ինձ ամենտեղ ուղեկցում, այդպես ու շատ կոպիտ են մեկ-մեկ արտահայտվում, որ այդ ծանոթով ստեղ եմ նկարվում, այնտեղ եմ նկարվում եւ այլն, միևնույնը, այսինքն կապում են papայի հետ ինչ որ չափով, երկու խմբի են բաժանվում մարդիկ, այդպես որ կարդում եմ մեկնաբանությունները կամ լսում եմ կարծիքներ, կամ որ տեսնում են, ասում են, «Վա ինչ լավ է, ինքն էլ իր ճանապարով է գնում, դե իհարկե ինքն էլ պետք է արվեստի հետ կապված գործունեություն ունենար», կամ էլ այդպես բացասական, այդպես ծայրահեղությունից ծայրահեղություն է, էլի։ Ես հպարտ եմ, որ հենց ինքն է իմ հայրը, ու որ այդպես ասում են Արսեն Սաֆարյանի աղջիկը, ես դրան վատ չեմ նայում, բայց ուրիշ զգացողությունը, երբ որ քեզ արդեն ինձ որպես Էլեն են ճանաչում, դա իհարկե միևնույնն է ավելի հաճելի է, ու հիմա այնպիսի շրջան է, որ երկուսն էլ շատ է լինում։ Չգիտեմ, օրինակ համալսարանում կարող եմ գնալ սուրճ գնելու, լսեմ ուղակի կողքից, գիտես չէ, Արսեն Սաֆարյանի աղջիկն է, այդպես ու նույն հաջողությամբ, չգիտեմ, կես ժամ հետո լսեմ «Վայնայ, հատուկ դասարանի Էլենա», այսինքն երկու ձևն էլ հիմա կա, երկու ձևել ճանաչում են, բայց արդեն ինձ մոտ ստացվում է այդ շքից դուրս գալու պահը, որ ասեցիր, ստացվում է ու ես ուրախանում եմ դրա համար, պապան էլ է շատ ուրախանում, ինքը ինձ մի անգամ հիշում եմ ասեց, երբ որ դեռ ոչ մի քայլ չէի արել դերասանական ոլորտում, զրուցում էինք այդպես ու ինձ ասեց, որ ուզում է գա այն օրը, որ արդեն ոչ թե ասեն Արսեն Սաֆարյանի աղջիկ, այլ ասեն Էլենի papa։ Այդ խոսքերը, որ ասաց, ես այնքան sense չգիտեմ, ուրախացա այդ պահին, որ գիտեմ ինքն էլ անկեղծ ինձ համար է ուրախանում, ես էլ իր համար։ Էլենի իսկ սրտնեղում էր այդ խոսակցություններից։ Չէ, ընդհանրապես ես սպասում էի, որ պետք է նեղվեմ այդ խոսակցություններից, բայց ինչի չնեղվեցի, որովհետև գիտեմ, որ այն մարդիկ, ովքեր այդպես են
մեկնաբանում, իմ գործունեության մասին այդպես են խոսում, ուղղակի չեն ճանաչում ինձ կամ այդպես չեն ուսումնասիրել ես ինչ եմ անում, ինչով եմ զբաղվում իրականում։ Ես ինձ գիտեմ, ընտանիքս ինձ գիտի, ինքներս գիտեն, ես գիտեմ ես ինչի եմ ընդունակ ու ինչքան տեղ ունեմ ինձ վրա աշխատելու և գիտեմ, որ կարող եմ առանց պապայի օգնության այդպես ես էլ իմ ճանապարհով գնալ։ Այսինքն ուղղակի ուշադրություն չեմ դարձնում այդպես։ Մինչև գործունեությունը ծավալելը մտածել եմ, որ կանդրադառնա անպայման, կտխրեմ շատ, կկործնեմ ինքնավստահությունս դժվարությամբ ձեռք բերած, բայց այդպես չեղավ, ընդհանրապես չի անդրադառնում ինձ վրա, որովհետև ես այսպես եմ մտածում, որ այդ անձը այդ պահին կոնկրետ այդ կոմենտը գրելուց նա ինձ չի ճանաչում անձնապես, ես էլ իրան։ Միգուցե մենք իրար ճանաչում ենք ու շատ լավ իրար հասկանում ենք, նա ուղղակի այդ պահին դա գրել է, որովհետև գրել է։ Իսկ եղել է մի բան, որ գրել են, հասկացել ես, որ առողջ է և շտկել ես։ Հա, եղել է։ Հայ երգիչ մրցույթին եմ ես մասնակցել երաժշտական։ Այնտեղ երկրորդ փուլի ժամանակ երգեցի երգ, որ ընդհանրապես իմը չէր ու այդպես կարելի ասել, որ անհաջող ելույթ ունեցա ու այնտեղ շատ վատ կոմենտներ էին, որ պապան միձև ինձ առաջ հատանում, իսկ ես երգել չգիտեմ եւ այլն, բայց այնտեղ շատ ուրիշ գործոններ կային, որովհետեւ առաջին փուլում ես լավ ելույթ ունեցա, երկրորդ փուլում այդպես ստացվեց հիմա, բոլորն ունենում են անհաջող ելույթ, ինձ թվում է։ Այդտեղ բայց կային մեկնաբանություններ, որ ես կարդում էի, հասկանում էի, որ ոչ թե ուղղակի մտել են ինձ վիրավորելու, այլ ասում են, այ որ վոկալը զարգացնի, գիտեք, լավ կլինի, մի ասեք այդպես, գիտեք, լավ է ինքը երգում։ Ուղղակի այս ինչը այդքան էլ զարգացած չի, այդտեղ կոնկրետ վոկալի հետ կապված կային մեկնաբանություններ, որ ես կարդում էի, ասում էի, ամ ճիշտ է ասում։ Ու հաշվի առա իրականում, հենց մրցույթից հետո ես սկսեցի հաճախել վոկալի անհատական դասերի ու հիմա քանի ամիս արդ, 4 երևի ամիս է, որ գնում եմ անհատական դասերին ու լրիվ ուրիշ ձայնով եմ հիմա երգում ու այդ ժամանակ հասկանում ես, որ պետք է հաշվի առնես առողջ քննադատությունը կամ միշտ էլ աշխատես վրա, դու չմտածես, ես այդպես անթերի եմ, ինձ միայն հեյթ են անում, այդպես ես չպետք է ուշադրություն դարձնեմ, եթե առողջ քննադատությունը պետք է հաշվի առնես։ Իդեպ այդ պրոյեկտի մասին մենք մի առիթով խոսում էինք Էրիկի հետ, ասաց, ես իրեն էլ ասել եմ, ես քեզ շատ եմ սիրում, պապայից շատ եմ սիրում, բայց լավ չի երգեցիր, վերջ, այսինքն քեզ գնահատելու եմ ըստ քո աշխատանքի։ Այո։ Քեզ համար կար խստություն, որը ինչ-որ առումով հաճելի չէր, որովհետև երբեմն մենք հետո հետ ենք նայում եւ ասում ենք լավ չարեցի այս ինչ բանը, բայց պահի մեջ խստությունից կարող ենք սրտ նեղել։ Մրցույթի ընթացքում հենց ժյուրի անդամները եւ այնտեղ չգիտեմ ովքեր որ կադրից դուրս են, բայց թմում են, աշխատում են, ինձ հետ խիստ էին ու նույնիսկ մի քիչ սառը, դա հիմա այդպես բողոքելով չեմ էլի ասում, ուղղակի ասում եմ ինչի, որ ընդհանրապես տարբերություն չկար, ընդհանրապես, իհարկե կոմենտներում բոլորին թվում էր այդպես պլանավորված էր, որ ես գնայի եւ հաղթեի չգիտեմ ինչ, բայց ինձ հետ նույն ձևային ոնց որ մնացածի հետ ու նույնիսկ այո, ավելի խիստ, հենց Էրիկը թեկուս ավելի խստապահանջ էր իմ հանդեպ եւ այստեղ ուրիշ հարց կա, որ ես պատրաստ չէի մրցույթին մասնակցելու ու լավ ներկայանալու, բայց այդպես այդ ռիսկի գնալը մեկ-մեկ սխալ է անդրադառնում։ Հիմա ինչով է շատ լավ, որ ես մասնակցել եմ։ Միևնույն է, առաջին ելույթս ինձ համար PR էր, կարելի է այսպես ասել, ու շատ լավ անդրադարձավ ինձ վրա։ Ու նաև այն մարդիկ, ովքեր միայն խաղս էին տեսել, նաև իմացան, որ ես երգում եմ, բայց ընդհանուր որ վերցնենք լավն ու վատը այդ մրցույթից հետո, ինձ դա պետք էր, որ հասկանամ, որտեղ եմ թերանում, ինչի վրա աշխատեմ։ Ու միևնույն է ուրախ եմ, որ մասնակցեցի ու հիմա այդպես ավելի եմ աշխատել ձայնիս վրա ու բացվել եմ։ Իսկ ինչ էր զգում դուրս մնալու պահին։ Հանգստություն։ Ուզում էի արդեն դուրս գալ պրոյեկտից։ Որովհետև ընկճվել էի երկրորդ փուլից հետո։ Ընկճվել էի ու հասկացա այդ ընթացքում, որ միևնույն է, չեն ընկալում լսարանը եւ այլն, ուզում են ես չմասնակցեմ, ինձ չեն ընկալում որպես մասնակից։ Այդ ամեն ինչը անդրադարձ ունեցավ այնքանով, որ ասցի սխալ ժամանակ եմ ուղակի ես մասնակցել, կուզեմ ուղակի դուրս գամ։ Ու հենց այդպես էլ եղավ, երրորդ փուլից հետո, որ դուրս մնացի, ես ասացի հենց սա էլ պետք էր, չնեղվեցի, ընդհանրապես չնեղվեցի, որ դուրս մնացի,
ինձ ինչ պետք էր այդ մրցույթից, ես վերցրել եմ։ Էլեն, իսկ առհասարակ ինչպես ես ընդունում պարտությունները։ Շատ պաթետիկ հիմա կարող է հնչի, բայց հենց այդպես է։ Եթե այդ պարտությունը չի լինի, հետո հաղթանակը չի լինի։ Ու ես հասկանում եմ, որ չի կարող այնպես լինել, որ միշտ իդեալական լինեն իմ քայլերը։ Ես մի օր կարող եմ շատ վերևում լինել, բայց մի օր էլ սխալանեմ ինչ-որ, և դա նորմալ է։ Կարևոր է այն, թե ես հետո ինչ դաս կքաղեմ դրանից ու հետո այդ պարտությունը կվերածեմ հաղթանակի, թե չէ։ Հիմա այս պարտությունը վերածելու ես հաղթանակի։ Այո, արդեն վերածում եմ։ Քիչ-քիչ։ Ես հետաքրքիր մի պատմություն գիտեմ։ Դու մասսայական տեսարանից հայտնվեցիր առաջին պլանում, ու ես չգիտեմ, դու գիտես, թե չգիտես այս պատմությունը, ես քիչ առաջ Անիից Մաղաքյան թույլ տվություն հարցրեցի հրապարակելու այս պատմությունը, որ ինքը ինձ պատմել էր։ Ասում է, մասովկայում, երբ որ նստած էր Էլենը, ես տեսնում էի, որ մասովկայում այս աղջիկը խաղում է, այսինքն ինքը ուղղակի նստած չի, ինքը խաղում է, ու հետո սկսեցի ռեպլիկ գրել, հետո սկսեցի երկրորդ ռեպլիկը գրել, հետո սկսեցի դերը մեծացնել, որովհետև տեսնում էի, որ մասովկայում տարբերվում է այս երեխան, խաղում է։ Նույնիսկ անունը չգիտեր, ասում էի, այս ռեպլիկը գտակ են կարմիր մազերով աղջիկը խաղա։ Չեք պատկերացնի, ինչ հաճելի այս պայինտը, որ անունս էլ չգիտեին, շատ սխալաստացվում, բայց հատուկ դասարանում նկատեցին իմ խաղը հենց, այլ ոչ թե ով եմ ես կամ որտեղից եմ եկել, դա ինձ համար շատ թանկ բան է։ Ինչ էր քեզ համար դա նշանակում մասսայական տեսարանից գալ առաջին պլան։ Ես շատ արագ իմացա հատուկ դասարանի մասին, ու արդեն քաստինգը վերջացել էր, այսինքն ես հնարավորություն էլ չունեի արդեն քաստինգին մասնակցելու, բոլոր դերերը ընտրված էին, բայց ինչ-որ ներքին զգացողություն ինձ հուշեց, որ անպայման գնամ նկարահանման, այդպես թեկուզ մասսայական տեսարանների համար, ու հենց առաջին օրվանից ես ինքս ինձ այսպես խոսք տվեցի, որ ես պետք է ամեն ինչ անեմ, որ ինձ նկատեն ու կերպար գրեն ինձ համար, չգիտեմ, այդպես որոշված էր։ Եվ այդպես գնացի հենց առաջին օրվանից, ինչ տեքստ լինում էր այդպես մասովկայի համար, հենց ասում էի, ես ասեմ, ու այդպես փորձում էի այդ հետին պլանում ինչ-որ աֆեկտիվ գործողություններ անել, խաղալ, որպեսզի նկատվեմ, ու հենց այդպես էլ եղավ։ Այդպես մի շաբաթ հետո նկարանումներից մեր ռեժիսորը Հովհաննես Սխազարյան մոտեցավ, ասեց, որ ինձ համար կերպար է գրվում, ու այդպես համ սարմացա, ուրախացա, ոգևորվեցի, բայց համ էլ ոնց որ հենց այդպես էլ պիտի լիներ, չգիտեմ։ Դու հենց այդ նպատակով էլ գնացել էի։ Հա, ու ստացվեց, հենց այդպես ոնց գցել էի։ Ես մտածում էի, որ նաև այդ կարմիր մազերս ինձ կոգնի, որպես կերպար տենց նկատվեմ։ Չգիտեմ ինչքանով է կոնկրետ մազերը նշանակություն ունեցել, բայց խաղը սայո նկատել են, որ այդպես ես ինձ կոտորում էի, անարդյունք չեղավ։ Հետո կերպարենափոխություն էլ արեցիր, հրաժարվեցիր քո կարմիր մազերից ու վերադարձար բնական գույնին, այդ ինչով էր պայմանավորված։ Ուղղակի հոգնեցի այդ կարմիր մազերից հետո, նաև այդպես մանուշակագույն, վարդագույն, ավելի ճիշտ կարմիր մազերից առաջ, այդպես տարբեր երանգներ փորձում էի անընդհատ, հասկացա, որ կարոտել եմ ուղղակի բնական գույնից, բայց շուտով կարծում եմ կանցնեմ բլոնդին։ Ես մի քիչ հին մարդ եմ ավելի, իմ տարիներին այսպես փոքր տարիքում այդպես կտրուկ գունային փոփոխությունը շատ բումայիներ են կալվում։ Դու քան տարեկանից սկսեցիր մազայդ ներկել։ 19 էի, ու հիշում եմ, որ միշտ պապան կողքս նստած այդպես, որ խոսում էինք պիրսինգներից, այդպես գունավոր մազերից եւ այլն, ասում էր, որ օրինակ ինձ դուր չի գալիս ընդհանրապես, որ երիտասարդ աղջիկները տենց էքստրաորդինար գույներով են ներկում մազերը եւ այլն, ու ես չգիտեի ոնց ասեի, ախր ես էլ եմ ուզում հենց գունավոր մազեր։ Սկզբում հենց երկու շերտ էստեղ բլոնդ ներկեցի, ասեցի, պապ, ընդհանրապես երկու շերտ էստեղից, հետո քիչ-քիչ էսպես մեջով, հետո տենց երանգները փոխեցի ու եկա տուն, որ արդեն կարմիր էր, ասենց սրտաթրոփ սպասում եմ։ Պապան եկավ, նայեց լուռ, ասեց, լավ, քեզ ասում, շատ հեշտ անցանք այդ պահը։ Սիրում եմ ռիսկի դիմել, տենց ասեմ։ Առհասարակ ռիսկային մարդ ես կյանքում էլ, թե միայն արտաքինիդ հետ կապված։ Չէ, առհասարակ էլ ռիսկային եմ, դա այս
Փոքշուց իհարկե շատ համեստ էսպես փակ երեխա եմ ես եղել, բայց երբ որ եկավ արդեն թինեյջերական անցումը դեպի չափահաս տարիք, ես հասկացա, որ ուզում եմ բացվել եւ ավելի շատ ռիսկի դիմել. Այսինքն, թեկուզ հենց այս քայլերից առաջ դերասանական ոլորտում վախ եղել է ինձ մոտ, որ բայց կստացվի կամ ինչ-որ ինքնավստահության պակաս, իհարկե բոլորի մոտ դա կա, բայց ես ասել եմ, որ նույնիսկ եթե կա, ոչ մեկ դա չպետք է տեսնի, ու ես պետք է միշտ այդպես շատ ինքնավստահ ներկայանամ ամեն տեղ, եւ դա ինձ օգնում է, այնքան եմ այդպես ձևացրել, որ հիմա միշտ եմ ռիսկի դիմում ու ինքնավստահ եմ։ Իսկ ո՞րն է եղել քո ամենամեծ ռիսկային քայլը։ Հիմա սովորում եմ Երևանի պետական համալսարանում, երկրորդ կուրս եմ, բայց այնպես ստացվեց, որ ես մի տարի հետ ընկա, այսինքն սկզբում ընդունվել էի ֆրանսիական համալսարան եւ ընտրել էի իրավագիտության ոլորտը, ու այդ ժամանակ ես ռիսկ չէի անում ասել, որ ընտանիքիս ընկերներից, որ ես հաստատ որոշել եմ արվեստի հետ կապված գործունեություն ծավալեմ, այսինքն վախենում էի, ես ուզում էի ուղղակի ինչ-որ մասնագիտություն ընտրել, որ բոլորը իմանան, ես բարձրագույն կրթություն եմ ստանում որևէ համալսարանում, եւ այդպես չասեի իրական նպատակներիս մասին։ Անցավ մի տարի, ես հասկացա, որ ոչինչ չեմ սովորում այնտեղ, քնություններս չեմ տալու նորմալ, ու այդպես հիշում եմ, որ այդպես լացակումած մտեցա մամային, ասացի, ես չեմ ուզում այս մասնագիտությունը, գիտեմ սխալ որոշում եմ կայացրել, բայց ինձ հասկացեք, որ հիմա բոլորս էլ սխալվում ենք, եւ եկել է պահը, որ ընդունեմ ուղղակի սխալս, ու թեկուզ այդպես մի տարի հետ ընկնելով, բայց արդեն զբաղվեմ իմ սիրած բանով եւ փոխեմ համալսարանս, դա իմ համար ամենաէդպես ռիսկային քայլն էր, որովհետեւ նախորդ ժամանակների Էլենը, եթե այդպես ասում են, ուղղակի կփակվեր իր մեջ, չէր ասի ոչ մի բան, միևնույն է, կտար այդ քնությունները, կփոխադրվեր երկրորդ կուրս եւ ուղղակի կլռեր, բայց ես հասկացա, որ այլ ժամանակ պետք չի կորցնել։ Իսկ ի՞նչն էր պատճառը, որ մինչեւ այդքան բաց չէր քո ընտանիքի անդամները, քո ամենահարազատ մարդիկ են, իրենք նույնիսկ չգիտեին, որ դու չուզենալով ես գնում համալսարան, չես ուզում այդտեղ լինել։ Իրականում, քանի որ պապան հենց այս ոլորտից է, ինքը կարծում եմ որոշ չափով չի ուզել սկզբում ես էլ քայլեր։ Իրականում չէր ուզում, ես երևի թե 3-4 տարի առաջ իր հետ հարցազրույց էի անում, եւ ինքը շատ սրտնեղում էր, որ դու հետաքրքրված ես երկով։ Դժվարությունների հետ կապված, հետո այս ոլորտում որ գործունեությունս ծավալում, պետք է մի քիչ այնպես ուժեղ չէ, բնավորություն ունենաս, պատրաստ լինես ձախողումների եւ այլն։ Կարծում եմ ինքը մտածում էր, ես այտենց չեմ դիմանա, երևի ես ոլորտում չգիտեմ, այդպես խուսափում էր, որ ես այդպես հետաքրքրվեմ։ Չեմ ասի, որ ինքն է պատճառը, որ այդպես փակ էի, բայց այդ իմ ներքին վախերն էին ավելի շատ, որ չէի ուզում կիսվել իրենց հետ, որ ես հաստատ որոշել եմ, որ անպայման պետք է ես էլ արվեստի հետ կապ ունենամ, ու մտածում էի այդպես ուղղակի, այո, ինչ-որ մասնագիտություն ընտրեմ, որ չեմ սիրում, գնամ համալսարան, մի գուցե համալսարանը ավարտելուց հետո ռիսկի կդիմեմ եւ ինչ-որ քայլեր կձեռնարկեմ, հետո հասկացա, ինձնից տարիքով փոքր դեռահասները ինձնից առաջ են ընկնում, որովհետեւ շատ համարցակ են, գիտեն հստակ ինչ են ուզում, իսկ ինչի ես էլ ինչ-որ վանդակ իմ համար ստեղծեմ ու փակվեմ այդտեղ։ Այսինքն, ինչքան էլ պապաս չուզեր, մամաս գիտեր իրականում, ինքը չէր ուզում ես այդ համալսարան ընդունվեի եւ այլն, բայց չենք խոսում, ուղղակի դրա մասին չենք խոսում, երևի իրենք էլ սպասում էին ես գայի դրան ու խոսեի դրա մասին։ Ես էի ինքս խնդիրը, այսինքն, որ այդպես փակեի։ Բայց հիմա էլ կարծես մասնագիտական կրթություն չես ստանում։ Ստանում եմ։ Հիմա Երևանի պետական համալսարանում երկրորդ կուրսում եմ սովորում, եվրոպական լեզուների ֆակուլտետում։ Դերասանության եւ երկարվեստի հետ ի՞նչ կապ ունի։ Ախ, այդ իմաստով։ Ես շեղվեցի ուրիշտեղ։ Հիմա Armenia TV-ում Իրան Արփի ստուդիոյում եմ դերասանական վարպետության դասերի գնում եւ վոկալի դասընթացների անհատական։ Համալսարանի հարցում ինչու միևնույն է չգնացիր ռիսկի եւ չգնացիր թատերական։ Ուղղակի ցանկություն չկա։ Դրան այդպես արդարացում չունեմ կամ ինչ-որ պատճառ, ու կարծում եմ նաեւ պատճառը այն, որ ինչքան ես որ լսել եմ, թատերական ինստիտուտում չեն թողում դու այդ սովորելու ընթացքում նաև խաղաց գործունեություն ծավալես հուսափելու համար այդ բախումներից։ Նաև ես կարծում եմ, որ մեծ նշանակություն ունի ինքնակրթվելը, շատ ֆիլմեր դիտելը, ներաշխարհը զարգացնելը, այսինքն
կարծում եմ ես կարող եմ այդ բացը լրացնել ընթացքում։ Ու հենց պրակտիկան նկարահանվելը շատ բան է սովորեցնում, այնտեղ ընթացքում ես տեսնում եմ ինձ հետ խաղացող դերասանները ոնց են խաղում, ամեն ինչ տեսնելով ես սովորում եմ, փորձում եմ կլանել ամեն մեկից մի բան վերցնել։ Էլեն, հետաքրքիր մի բան ասացիր, դերահասները գալիս ինձ անցնում են եւ ես ինչ որ առումով հետ եմ մնում, իսկ հիմա ունես զգացողություն, որ թեկուզ այլ հարցերում հետ ես մնում, թե չէ։ Չէ, այդպիսի զգացողություն չկա, արդեն անցել է, երբ ես սկսել եմ զբաղվել նրանով, ինչ սիրում եմ, արդեն համեմատության մեջ չեմ դնում ինձ ոչ ոքի հետ, այնպես չի այն ժամանակ դնում էի, ես հետևում եմ մեր երիտասարդ արտիստերին, ինձնից փոքրել ու հիացմունքով եմ հետևում, երբեք ինձ չեմ համեմատում ուրիշների հետ, ուղղակի էստեղ այդ պահներ, որ ինքս իմ հետ ես բախվեցի ու ասացի ինչի ես նստել տեղդ։ Տեսնում ես ինչքան համարձակ երիտասարդություն ունենք, ստեղծագործում են, քայլեր են անում, արա դու էլ մի փակվիր մեջդ այդպես, ուղղակի ես արդեն գիտեմ, որ ես զբաղվում եմ նրանով, ինչով ինչը սիրում եմ եւ վերջ, դա ինձ հերիք է։ Հետ մնալու խնդիր չկա։ Դու ինքդ քեզնով եկար այդ պատասխանին, թե քո կյանքում եղան մարդիկ, որոնք նպաստեցին, որ այդ բախման արդյունքում դու բացես քո վանդակը։ Ինքս իմ հետ բախումներից եկա այդ եզրահանգմանը, բայց նաեւ այո եղել են որոշ դեպքեր։ Պրիմիտիվ օրինակ բերեմ, օրինակ լինում էր հենց ֆրանսիական համալսարանում, ես գնայի դասի, ինչ որ ծանոթ աղջիկ մի անգամ մտեցավ, այդպես խոսում ենք, ինչ կա, ոնց ես, այն որ տեսնում եք միջանցքում, մեկ-մեկ խոսում եք, ու լրիվ ուրիշ բանից էինք խոսում, ինքը այսպես նայեց ինձ, ասաց, ինչ ես անում դու ստեղ, ասացի, այսինքն, ասաց, եթե ես ունենայի քո տաղանդը, այսինքն շնոր ունենայի այդպես արվեստի հետ կապված, ես չէի մնա այստեղ մի րոպե ավել, կգնայի ու լրիվ ուրիշ ոլորտում քայլեր կանեի, ու դա այսպես սենց երման ջուրը, որ լցնում են գլխիդ, այդպեսի մի պահ էր, ու տենց մի քանի պահ եղելա, որ սենց այսպես նաև դա է ինձ դրդել, որ արթնանամ էլի, այդպես այդ որոշմանը գամ։ Էլեն, իսկ հետաքրքիր է պապայի ու մամայի հետ հարաբերություններն ինչպիսին են, որովհետև դες մի կողմից տեսնում ենք, որ որքան էլ պապան համաձայն չէր, ընդունեց քո որոշումը, բայց մյուս կողմից դու շատ երկար ժամանակ վախենում էիր բարձրաձայնել այդ որոշումը, ու դա ենթադրությունների տեղիքա տալիս, որ միգուցե հարաբերությունների մեջ որոշակի բարիերներ կան։ Այդպիսի տպավորություն կարող է լինել, բայց մաման ու պապան շատ ընկերական են ինձ հետ, ու դա փոքրուց է այդպես եղել, ես միշտ կիսվել եմ իրենց հետ ամեն հարցում։ Այո, միգուցե պապան փորձել այնպես անի, որ ես խոսափեմ այդ ոլորտից, բայց երբեք ինձ չէր արգելի զբաղվեմ նրանով, ինչ սիրում եմ, ու իրենք շատ հեշտ ընդունեցին, որ ես այդպես լացակումած մոտեցա, բա ինչ անեմ, սխալ որոշում եմ կայացրել եւ այլն, բայց սա եմ ուզում իրականում։ Իրենք շատ այսպես հստակ ասացին, որ ամեն ինչ նորմալ է, կարևորը հիմա դու կանես այն, ինչ ուզում ես, մենք քեզ հետ ենք, ու դա մինչ օրս այդպես է։ Ես ամեն օր այսպես ոգևորված գնում եմ տուն, պատմում եմ, կիսվում եմ, կամ էլ հակառակը, տխուր եւ վատ տրամադրությամբ եմ գնում, ասում եմ շատ վատ օր եմ ունեցել, այսպես է, այնպես է, եւ իրենք չկա պատ այսպես մեր հարաբերությունների միջև, որ չի կարելի սրանով այս թեմայով կիսվեմ իրենց հետ, չկա այդպիսի բան, ես ամեն ինչի մասին իրենց հետ խոսում եմ, ու շատ շնորհակալ եմ իրենց դրա համար։ Իսկ երբ արդեն քեզ տեսան էկրանից այն կողմ, ինչպես ընդունեցին դա։ Այ իրենց ռեակցիայից վախենում էի մի քիչ, հետաքրքիր է, չէ՞, անցանոթների արձագանքներից այդքան չէի վախենում, ինչքան ընտանիքիս, իրենք երբեք այնքան որ այսպես կոմպլիմենտ ինձ չեն անի, ասեն, «Վա, ինչ լավն ես, ինչ լավն ասա, այստեղ լավ ես խաղացել» կամ տենց բաներ, եթե իրոք այդ կարծիքին չլինեն, չեն խաբիկ, ասեն, «Այստեղ վատ է, այստեղ լավ է»։ Ու այդպես ես հիշում եմ հատուկ դասարանի ժամանակ դեռ, որ բերում էի, «Պապ, մի հատ գնաս այս տեսարանը», ասենց վախով նայում էր շատ լուրջ դեմքով, վերջում նոր ասում էր, «Հա, վատ չէ, լավ է»։ Հետո այդպես արդեն իրենք հասկացան, որ ես բացվում եմ ընթացքում, ու ասացին, «Չէ, գիտես, լավ է ստացվում մոտդ, շարունակի»։ Ու սկսեցին ավելի ոգևորվածությամբ ինձ աջակցել։ Իսկ հիմա, որ խաղում եմ Սևարգը հեռուստասերիալում, շատ ծիծաղել էա, թե իրենք ոնց են ամեն երեկո միասին նայում, քննարկում, այսպես ոգևորված, «Այս կերպարը խի սենց վարվեց, այն կերպարը ինչ արեց, ինչի»։ Ու հենց ինչ որ տեսարան է գալիս, որ ես եմ խաղում, այս կերպարը շատ են իրենք հավանում, ու այդպես, «Վայ, վայ, Էլեն, դու ես, ո՞վ ինչ լավ էստեղ խաղացել»։ Ու ես տեսնում եմ, որ իրենք անկեղծ են դա ասում, անկեղծ ուրախանում են ինձ համար,
U iete ինչ-որ բան այն չլիներ, հաստատ ինձ կասեին, որովհետև ընթացքում իրենք ինձ խորհուրդներ են տալիս, ուղղություն են տալիս, ու ինձ համար դա շատ մեծ նշանակություն ունի։ Իդեպ ես էլի կարծիքներ եմ լսել, որ Սևարգում քո կերպարը շատ ավելի տարբերվող է ու շատ ավելի հետաքրքիր է, իսկ քեզ համար իրականում ինչպես է, ինչ տարբերություններ ես գտնում։ Ինչով է այս կերպարը ինձ այդքան ավելի հոգեհարազատ ու հետաքրքիր, որովհետև ինքը ավելի համարձակ է, քան այն դեռ հասել են, ու մասին ես խոսում եի, ով ավելի փակ էր, համեստ, այսպես ամենտեղ շատ խելոք պահեմ, ինձ հանկարծ չմտածեն այսպես այնպես, ինքը Մաշան հենց կերպարես շատ համարձակ է, ասում է այն, ինչ մտածում է, իհարկե նաև շատ բարի է, արդար, բայց այդպես նա ավելի բաց է, ազատ և համարձակ, ինչ ինձ շատ դուր է գալիս, որովհետև ես, որ այդ տարիքում այդպես ինչ եմ եղել, այս կերպարը խաղալով կարողանում եմ այդ կողմս էլ բացել։ Իսկ հիմա այդպեսին ես, թե դեռ ձգտում ես դրան։ Ավելի համարձակ եմ, ավելի բաց, բայց իհարկե դեռ աշխատելու տեղ կա, շատ, և նաև ինքնավստահության հարցում, այդպես ես ամեն օր ինքսին վրա աշխատում եմ, կարծում եմ շատ աղջիկներ ունեն այդ խնդիրը, բայց կարծում եմ լավ է ստացվում ինձ մոտ։ Իսկ ինչից ես կոմպլեքսավորվում, ինչն է քեզ խանգարում լիարժեք ինքնավստահ լինել։ Ընդհանրապես, այդպես որ ասեմ, կոնկրետ խանգարող ինչ-որ հանգամանք կա կամ ինչ-որ կոմպլեքս ունեմ, կոնկրետ չէ, բայց ամեն օր, թեկուզ առօրյայում ինչ-որ այս ոլորտում շատ մարդկանց հետ ենք չի անընդհատ շփվում, ծանոթանում, պետք է էքստրովերտ լինես։ Ես թաքնված ինտրովերտ եմ, ու այդպես գնախնդրեմ տանը մնալ, քան ինչ-որ տեղ գնալ, ուրախանալ և այլն, բայց այս ոլորտում չես կարող այդպիսին լինել, ու ես աշխատել եմ դրա վրա և հասել եմ այն դիրքին, որ ես արդեն ոգևորվածությամբ եմ ծանոթանում նոր մարդկանց հետ, սիրում եմ այդպես էքստրովերտի նման ինձ պահել, բայց սկզբում ձևացնում էի այդ ինքնավստահությունը, որ ինձ մոտ ամեն ինչ այդպես всё под контролем, բայց այդպես չէր, ես շատ միշտ եղել լարվեմ, վախենամ, իսկ հիմա չէ, այսինքն հա, մի գուցե մի քիչ դեռ աշխատելու տեղ կա, պահեր կան, սիտուացիաներ կան, որ ինքնավստահության պակաս մի քիչ կա, բայց միևնույն է, այդ ձևացնելու ընթացքում ինձ մոտ իսկական ինքնավստահությունը հիմա ձևավորվել և համարձակություն, ինչը չկար 17 տարեկան Էլենի մոտ։ Իսկ այդ ինքնավստահությունը հենց որպես աղջիկ է ձևավորվել, թե մասնագիտության մեջ, որպես նոր սկսող դերասանուհի, այսինքն դա մասնագիտական ինքնավստահության մասն է խոսքը, թե աղջիկական։ Թե մասնագիտական ինքնավստահության, թե աղջիկական, ու հետաքրքիր է այն, որ հենց այդ մասնագիտական ինքնավստահությունը ինձ օգնեց, որ ես նաև որպես անձ, որպես աղջիկ ավելի ինքնավստահ զգամ ինձ, որովհետև խաղալու ընթացքում դու պետք է կոտրես բոլոր վախերդ, կոմպլեքսներդ, նույնիսկ չգիտեմ տեսարան լինի անես բան, որ չես անի, շատ սովորական օրինակ եմ բերում, հատուկ տեսարանում իմ կերպարը TikToker էր, ես ընդհանրապես չկամ այդ ամեն ինչում, TikTok-ի տրենդերի հետևելը եւ այլն, իմը չէր, բայց ես այնպես էի ձևացնում, որ լրիվ հասկանում եմ այդ ամենից, այսինքն այդ ամեն ինչից սկսած իմ մասնագիտական գործունեությունը ինձ օգնեց, որ ես անեմ բաներ, որ չեմ արել ու այդպես ավելի ինքնավստահ զգամ ինձ, որ ես կոտրում եմ այդ բարիերը ու իմ կոմֆորտ զոնայից դուրս եմ գալիս, ինձ համար դա էր շատ կարևոր, այդ կոմֆորտ զոնան ես իմ համար տենց ստեղծել էի ու նստել էի մեջը, իսկ հիմա դուրս եմ եկել ու այդ շատ լավ է։ Բայց հիմա կոմֆորտ զոնա եմ, չես? Ինչ-որ սենց պարադոքս է, համ ինձ լավ եմ զգում, որ դուրս եմ կոմֆորտ զոնայից, համ էլ ինձ համար դա ամեն օր ես ինձ նոր մարտահրավերներ եմ նետում, որ ավելի դուրս գամ, որովհետև ես գիտեմ, երբ մնացի կոմֆորտ զոնայում, արդեն նորից ստեղծվեց իրավիճակ, որ ես հանգիստ եմ, ես առաջ չեմ գնա, կմնամ նույն տեղում, դրա համար պետք է միշտ ավելի ու ավելի դուրս գալ կոմֆորտ զոնայից։ Էլեն, դու հիմա ինչ երազանքներ ունես։ Որ ասեմ, էլ երազանք չի լինի, երազանքս այն է, որ ինձ մոտ ստացվի այն հեռու նպատակները, որ ես ունեմ իմ մտքում, որ հասնեմ իրենց,
Da, երազանքս, որովհետև այդ ժամանակ ես լիարժեք երջանիկ կլինեմ։ Ես հասկացա, որ դու փայփայում ես քո հեռու նպատակները եւ չես բարձրաձայնի, բայց ամեն դեպքում կուզեի իմանալ դրանք մասնագիտական են թե անձնական։ Այո, մասնագիտական, որովհետև չպես ասեմ, այդ անձնական հարցում ես այդպես երազանքներ պահել չեմ սիրում։ Ես ունեմ շատ լավ ընկերներ, շատ լավ ընտանիք, այդ հարցում չկա մի բան, որ ես չունենամ, պակասը լինի ու ես ասեմ, երազում եմ մի օր անձնական կյանքում ավելի ուրախ եւ երջանիկ լինեմ, այդպիսի պահ չկա։ Ես լիարժեք երջանիկ եմ այդ անձնական մասով ու բոլոր երազանքներս ու նպատակներս սուղված են մասնագիտական ոլորտին, կարծում եմ։ Համենայն դեպս այս պահին, չգիտեմ, մի տարի հետո էլեն ինչպես կխոսի, բայց հիմա այդպես դրա վրա եմ կենտրոնացած ու գիտեմ, որ դա ինձ ավելի կերջանկացնի։ Դու սիրահարված ես։ Չէի սպասում ես հարցին իրական։ Չէ։ Սիրահարված չեմ ու չեմ էլ մտածում դրա մասին այս պահին։ Դա մտածելով չի։ Հա, իրականում երբ լինի, լինի, այդպես ընտրյալի փնտրտուկների մեջ չեմ էլի։ Բայց սիրահարված եղել ես։ Իհարկե, 13-14 տարեկանից, այն որ այդպես գալիս է էլի այդ թինեջերական պահը, որ անպայման ուզում ես սիրահարվել, այդ crush ունենալ։ Հիշում եմ, որ ու այդպես մոդակա չէ, ասենք դպրոցում, որ տարիքով ավելի մեծ տղաներին պետք է սիրահարվես, ու այդպես սիրահարվում, երազում էի, այդպեսի շրջան եղել է, ոնց որ բոլոր դեռահասակչիկների մոտ, մինչև արդեն չափազանց տարիքին հասա ու լրիվ արժեքներս փոխվեցին, հեշտ չեմ ես սիրահարվում։ Այսինքն չի լինի, ուղղակի շփվեմ ու այդպես, չգիտեմ, դուր գա արտաքինը, հա, դիմացինիս կամ այդպես միանգամից սիրահարվեմ, այդպես չի լինի։ Բայց ինչպես կլինի։ Կարծում եմ, ուղղակի երբ որ լինի, կզգամ, որ հենց դա, հենց այդ մարդն է ու մեր արժեքները պետք է համընկնեն, ու ես հասկանամ, որ ինքը հենց այդ մարդն է, այսինքն ուղղակի չեմ սիրահարվում այդպես, ուղղակի որ սիրահարված լինեմ։ Այսինքն նախորդ սիրահարվածության դեպքում այդ արժեքների համընկնումը չկար։ Ես ուղղակի մեջ եմ սիրահարվել այդպես, չեմ ասել կամ այդպիսի մի բան, բայց չգիտեմ, արժեքները կհամընկնեին թե չէ, եթե մի բան լիներ, բայց դե բոլորն էլ, բոլոր աղջիկներն էլ ունեն, չէ՞, այդպիսի շրջան, որ ուղղակի դպրոցում եկին, պիտի սիրահարվեն, տենց հա, ձևը տենց հա, բայց դպրոցից հետո տենց լուրջ սիրահարվածություն չի եղել ինձ մոտ։ Իսկ դու քեզ տեսակով կարիերիստ համարում ես։ Կարծում եմ հիմա այդպես չի, բայց ես գնում եմ դրան, ուզեմ այդպես լինի, այսինքն այնպես չէ, որ արդեն խանգարի ինձ, բայց եթե ճիշտ հասկացա իմաստը այդ բառի, կարիերիստ լինելը կարծում եմ վատ բան չէ։ Իհարկե, միևնույն է, որոշ սահմաններով, հա, այսինքն որ հետին պլան չմղվի անձնականը, բայց նաև ամբողջ ուժն ու էներգիան ներդնես այդպես գործունեության մեջ, դա շատ կարևոր է։ Այս ոլորտում հաջողության հասնելու համար պետք է շատ-շատ աշխատասեր լինես, ես գնալով ավելի եմ համոզվում։ Իսկ այս ոլորտում կան մարդիկ, որոնց նայում ես եւ հիանում ես իրենցով ու ուզում ես իրենց պես լինել։ Իհարկե, թե երիտասարդության մեջ, թե ավելի մեծահասակների մեջ կան մարդիկ, ում այդպես հետևում եմ, հիանում եմ իրենցով ու օրինակ եմ վերցնում, բայց այդպես շատ էլ չեմ խորանում, հա, որ նա այսպես արել, ես էլ այդպես անեմ։ Խոսքս կրկնակելու մասին չէ, այսինքն աչքի առաջ լավ օրինակ ունենալը անպայման չէ կրկնօրինակել այդ մարդուն։ Կարող եմ դալիթային օրինակ բերել, իր հետ հատուկ դասարանի նկարանումների ընթացքում եմ ծանոթացել ու միանգամից մտերմացել ենք, նա ինձ համար շատ լավ օրինակ է, թե ինչպես լինել աշխատասեր եւ ինչպես այս ոլորտում ճիշտ քայլերով գործունեություն ծավալել։ Եվ ես միշտ նրան դա ասում եմ, դու այս տարիքում արդեն այնքան բանի ես հասել, ու դու ինձ համար միշտ օրինակ ես, ու այդպես էլի կան մարդիկ, որ օրինակ են ինձ համար։ Դու նաև երգում ես։ Քեզ իրականում հետաքրքիր է հենց երաժշտական արվեստը, դերասանական արվեստը, թե պարզապես քեզ համար հետաքրքիր է այս ոլորտում լինել եւ կարեւոր չէ դա կլինի երգով, դերասանությամբ։ Երկուսն էլ շատ կարեւոր են ինձ համար, այսինքն
կյանքս չեմ պատկերացնում ոչ առանց երգի, ոչ առանց դերասանության արդեն։ Եվ ինձ մոտ այսպեսի պլան էլ կար, մարքեթինգային պլան անվանեմ դա, թե ինչ, որ միգուցե խաղալով այդպես, որ մի փոքր ճանաչում ձեռք բերեմ, դա ինձ օգուտ կլինի երաժշտական ոլորտում գործունեություն ծավալելու համար, բայց այդպես ընթացքում հասկացա, որ շատ է դուր գալիս ինձ խաղալը, կերպարի մեջ մտնելը, այդպես դու այդ պահին, որ ուրիշն ես, ուրիշի պատմությունն է դա, ու հասկացա, որ չէ, դերասանական այդ ոլորտն էլ ինձ շատ-շատ է հետաքրքրում, ու հիմա այսպես երկուսն էլ հավասար հարթակի վրա են, իհարկե դերասանական ոլորտում առաջ ընկա քայլերով, բայց շուտով նաև երաժշտական ոլորտում արդեն քայլեր կձեռնարկեմ։ Ուսումնական առումով քո երաժշտական ճանապարհը մի քիչ ավելի հարուստ է, քան դերասանականը, բայց աշխատանքային առումով ճիշտ հակառակը ստացվեց։ Ամեն դեպքում, եթե մենք խոսում ենք երաժշտության մասին, դու տանը ունես օրինակ, քո հայրիկը, որը դինելով Հայաստանի ամենահայտնի երգիչներից մեկը, ժամանակի հետ սկսեց լսարան կորցնել, որովհետև ընդառաջ չգնաց ժամանակի պահանջներին, և հիմա դու նոր սերունդ, որը փորձում է կայանալ ես ոլորտում, ու պիտի հաշվի առնես պահանջարկը, պիտի հաշվի առնես քո երաժշտական ճաշակը, ինչպես ես տեսնում ես ուղին քո դեպքում։ Ես մոռացա նշել, որ ամենամեծ օրինակը իհարկե պապանն է ինձ համար, ես հիանում եմ իր գործունեությամբ և իրենով որպես մարդ, թողենք մի կողմ, որ նա իմ հայրն է, որովհետև այո, նա իր կարիերայի ընթացքում այնպես է գործունեություն ծավալել, որ միշտ շատ ճիշտ քայլեր է արել և չի արել բաներ, որ հարմարվի այդպես պահանջարկին և այլն, և այդ ընթացքում ստեղծել է ընտանիք, նա ինձ համար շատ լավ օրինակ է, և առաջինը ես հենց իրեն եմ հետևում որպես օրինակ, իսկ իմ քայլերի առումով մենք արդեն այդ զրույցներ ունենում ենք, ես հիմա աշխատում եմ արդեն իմ առաջին երգի վրա, և այդպես որ գրում ջնջում ես, հետո մտածում, բայց պետք կարողա սենց, հիմա այդ պրոցեսն է ինձ մոտ, և ես ընթացքում խոսում եմ պապայի հետ, ասում եմ, դե իմ ոճը մի քիչ ուրիշ է լինելու, ես pop, R&B, այդպես փորձելու եմ հայ էստրադայում, հիմա անում են, նենց չի, ես առաջին եմ լինելու, այդպես անում են Yellow Heart, Brunette, այսինքն փորձում են R&B-ն ու pop-ը բերել հայ էստրադա, և ես նույնպես ուզում եմ այդպես անել, խոսում ենք դրա մասին, նա ասում է, որ այո, հեչ պարտադիր չի, մենք նույն ոճի լինենք, իհարկե դու առանձին անհատականություն ես, դու քո ոճը պետք է ունենաս երաժշտական ոլորտում, այնտեղ թեկուզ կամ երգի տեքստի առումով, ասում եմ, այսպես եմ ուզում ոճս լինի և այլն, նա միայն կողմ է և ընդհանրապես սահմանափակումներ չի դնում, ասում է, իհարկե կքնարկենք, ես շատ ուրախ եմ դրա համար և անպայման իր կարծիքը միշտ հաշվի եմ առնելու, բայց այո, ես նաև պետք է հարմարվեմ պահանջարկին, շուկային որոշ չափով, չկորցնելով իմ ոճը։ Քեզ համար որտեղ է այդ հարմարվելու սահմանը։ Այ, ասում ես, հարմարվեմ չկորցնելով իմ ոճը։ Հետևում ենք, չէ, հիմա ինչ են լսում, ինչի պահանջարկն է ավելի շատ, դա հեշտ է ինտերնետային ցանցում տեսնել և այլ… Ինչն է, որ չես անի։ Այլո, փորձեր պետք է մտածել։ Այս պահին դժվարանում եմ պատասխանել, բայց երբ որ լսում եմ ես հիմա ինչ երգեր են, հա, թողարկում, երիտասարդությունը, կան հստակ երգեր, որ չեմ սիրում, իմը չի, դուրս չի գալիս ու չեմ անի այդպիսի երգեր, ուղղակի այս պահին համ դժվարանում եմ, համ չէի ուզի օրինակ բերեի այսպես, որովհետև շատ մարդկանց ճաշակով են այդ երգերը, բայց ես ուսումնասիրություններ արել եմ ու գիտեմ, հա, ինչպես հարմարվել շուկային, բայց նաև ինչպես իմ ոճով հանդես գալ, ինձ թվում է դա ինձ մոտ կստացվի։ Դու քեզ ես առումով ճկուն մարդ համարում ես, տես քո բառերը, եթե մեջ վերեմ, ասացիր, ես ինձ կոտորեցի և հասա միևնույնը նկարահանվելուն, ես առումով նույնը երաժշտության մեջ, դու քեզ ճկուն համարում ես շուկայում լուծվելու համար։ Դեռ այդքան էլ չէ, բայց կրկին, եթե անդրադառնամ կոմֆորտ զոնայից դուրս գալուն, հիմա էլ դրա վրա եմ ես ավելի շատ աշխատում, որ պետք է ճկուն լինես, թե չէ ուղղակի չես գոյատևի այս ոլորտում։ Լինի դա այդ TikTok-ի տրենդները, որ ես տեսնում եմ մեկ-մեկ, ասում եմ, բայց ես չեմ անի, ես հասկանում եմ, որ պահեր կան, որ պետք է լինելու, ես նաև անեմ
Baner vor et canel sârtovăs ci ha, baiți inți o cut câta da. Ide ieri prosățiri cu Harighi ori neghi masin, neșețiri tăs cariera e arel, baiți în zuga her ne evântani este țel. U hima heta cârchir în are revoluțiun în crosălu, întanichi ha cara comi reacția ei masin. Ha vor obhetă șat hacea, ieri piezăruțumăm, ieri chicinerii de la sanneri hetire în gasum în vor cen caroganum întanichi între amatrele այնքան ժամանակ, որքան կցանկանային, որովհետև աշխատանքը չափից շատ է կլանում։ Այ հիմա մենք ունենք հակառակ օրինակը իմ առաջ մարդ, որը մեծացել է երկչի ընտանիքում։ Իրականում այդ խնդիրը եղել է ձեր տանը։ Իհարկե եղել են շրջաններ, որ պապայի զբաղվածությունը այնքան շատ է եղել, որ այսպես կոնկրետ երկար մի շրջան չեմ տեսել իրեն։ Մենք միշտ հասկացել ենք իրեն, ու հետո երբ որ այդպիսի շրջաններ չեն եղել, նա միշտ էլ շատ ժամանակ է մեզ հետ անցկացրել եւ երբեք չի եղել այդպիսի պահ, որ ես ասեմ, պապան մենակ իր կարիերայի մասին է մտածում, այդպիսի պահ չի եղել։ Նա միշտ էլ ինչքան էլ այդպես կարիերայով տարված լիներ եւ իր գործունեությամբ այդպես զբաղվածությունը շատ լիներ, միևնույն է միշտ էլ մեզ հետ ժամանակ է անցկացրել, ժամանակ է գտել մեզ համար։ Միգուցե ինքը այդպես ասի, միգուցե իր համար այդպեսի բաց լինի, բայց ինձ մոտ չկա։ Նա միշտ էլ ժամանակ է ունեցել ինձ համար, ես միշտ էլ կիսվել եմ իր հետ գնացել եմ իր գործով տարբեր տեղեր, չգիտեմ։ Ես ինչպես հասկանում եմ, դուք նաև կարողանում եք ընկերություն անել, դա որսացի այն փոքրիկ խոսակցություններից, որոնց մասին պատմեցիր։ Ինչպես ձևավորվեց այդ ընկերությունը։ Դա փոքրուց է ձևավորվել, թե մամայի հետ, թե պապայի, որ իրենք ինձ սովորեցրել են, որ ես ցանկացած ինձ հուզող հարցով կարող եմ իրենց մոտենալ եւ կիսվել, եւ իրենք ինձ ճիշտ խորհուրդներ կտան։ Այսինքն դա շատ կարեւոր է, որ ոչ թե այդպես խիստ ասես, սա չի կարելի, նա կարելի է, այլ իրենք ստեղծել են այդ ընկերությունը մեր միջև ու վստահությունը, որ ես ամեն ինչ իրենց ասեմ, ամեն հարցով կիսվեմ, դա ուղղակի այդպես փոքրուց ձևավորվել է, իսկ հիմա ավելի է զարգացել այն առումով, որ արդեն ես ավելի շատ կարիքն ունեմ իրենց, ու մասնագիտական առումով, որ գալիս եմ այդպես անընդհատ, պապես, պա, ո՞նց անեմ, սա ո՞նց անեմ, ո՞նց է ճիշտ ինձ ասա, կամ եղել են ինչ-որ փոքրիկ դժվարությունների բախվեմ, հիմա ինքստինքյան ավելի է զարգանում այդ մեր ընկերական հարաբերությունները, որովհետև ես կարիքն ունեմ շատ իր խորհուրդների։ Իսկ հակառակը լինում է, որ դու իրեն խորհուրդներ տաս։ Իհարկե, հիմա ավելի ուշ է իհարկե երկեր թողարկում, բայց անպայման իմ հետ է քննարկում այդ շուկային հարմարվելու առումով, որ խոսեցինք, այդ առումներով արդեն ինձ հետ է նա քննարկում շատ բաներ ու ինձնից է խորհուրդ հարցնում, ինձ համար դա էլ է շատ կարևոր, այսինքն նա նաև հաշվի առնում իմ կարծիքը, բացի նրանից, որ ես եմ հաշվի առնում իր խորհուրդներն ու կարծիքները, նա նույնպես հարցնում է ու հաշվի է առնում։ Իսկ իղբոլ թե հարաբերությունը այդ ինչպեսին են։ Շատ լավ, փոքր ժամանակ իրար ծեծում էինք, կռվեինք անում միշտ, ոնց որ բոլոր քույրերն ու եղբայրները, բայց մի պահ եկա, որ ես էլ ասեցի, ես պետք է ընկերական լինեմ շատ եղբորս հետ, ու հիմա այդպես իր հետ նույնպես շատ այդպես ընկերական բաց հարաբերություններ են, որ ինքը կարող է գալ հետը սկիսվել, մանավանդ են տարիքն է թինեյջերական պրոբլեմատիկ, որ խնդիրներ է լինում եւ այլն, ես սիրով նստում իր հետ խոսում եմ, բացատրում եմ, եւ նույն ձեւ ես կարող եմ գնալ կիսվել, նույնիսկ լաց լինել իր մոտ, ինձնից փոքր է, բայց ինքը մեկ-մեկ այնպիսի բաներ է ասում, ու այնպես է ինձ խորհուրդներ տալիս, որ զարմանում եմ։ Ինձ գիտես ինչն է հետաքրքիր, այ ինչը կարող է հիմա քեզ համար այդպեսի խնդիր դառնալ, որ այդպես որովհետև թվում է, որ նայմես անհոգերի տես արդը կարիերայի անում, ամեն ինչ լավ է, ինչ է կաղը պատճար դառնել, որ գնա սկսես լացել։ Ծայրահեղ եմ ասում, բայց դե իհարկե։ Ես հասկացա, բայց հետաքրքիր է։ Ես մի քիչ հեռացել եմ քո տարիքից, ու ինձ հետաքրքիր է երիտասարդների խնդիրները որտեղ են լինում։ Դե լինում են բայր, որ շատ վատ օր ես ունենում, կամ անձնական ընկերական հարաբերությունների մեջ, չգիտեմ, չեք հասկանում, կամ այնքան առօրյա խնդիրներ են լինում, որ բախվում ես, ու այդպես կարող է ոչ հոգեբանական լուրջ խնդիր լինել, բայց այնպեսի խնդիր լինել, որ այդպես արդեն չդիմանաս, ուղղակի ասես, բա ինչի է սենց ամեն ինչ, ու գնաս տուն, շատ լավ է, որ կա
ասենք փոքր եղբայր կամ մամա-պապա, ում հետ կարող ես այդ բանը խոսել ու իրանք ասեն, բայց լավ, ինչի ես այդքան ծանր տանում, խնդիրա կլուծվի։ Ինձ համար, օրինակ, շատ են լինում շրջաններ, որ համալսարանը համատեղել է նկարահանումների հետ, նաև դերասանական դասերի հետ, հիմա էլ վոկալ եմ պարապում, այսպես պահեր են լինում, որ ասում եմ, այ, չեմ հասցնում ամեն ինչ եւ այլն, ու այդ պահին քեզ թվում է ոչ մի բան քեզ մոտ լավ չի ստացվում, ամեն ինչ խառնվել է իրար, ինձ մոտ այդպիսի բան մի քանի անգամ եղել է, դժվարություններ չեն կարող չլինել, իհարկե, բայց գնում ենք առաջ վստահ։ Մի կողմից դու փոքրուց սովոր էիր այդ իրավիճակին, հա, Արսեն Սաֆարյանի աղջիկն է, սովոր է հայտնի կարգավիճակին, այսինքն հնարավոր է դու հայրիկի հետ ինչ-որ տեղ գնայր, հայրիկին ուշադրություն դարձնեն, մեխանիկորեն հայտնվեր դրա մեջ։ Մյուս կողմից ամեն դեպքում դա քո անհատական հայտնիությունը չէր այն ժամանակ։ Քեզ համար ինչ էր նշանակում հայտնի դառնալը ու ինչքանով էր կարևոր։ Չգիտեմ ինչին ես չեմ սիրում, որ սենց ասում ենք հայտնի դառնալ, չգիտեմ ինչ, ի տեսակ։ Սովորաբար երբ որ մարդիկ ասում են, ես հայտնի չեմ, եւ այն հայտնիությունը փաստ է, այսինքն սա աստղ դառնալու մասին չի խոսքը, եւ դա ես էլ ոչ թե չեմ սիրում, այլ տանել չեմ կարողանում, բայց հայտնիությունը փաստ է, այսինքն եթե քեզ հետևում են մեծ քանակությամբ մարդիկ, եթե դրսում քեզ ճանաչում են, եթե քո գործունեությունը հասանելի է մեծ հանակությամբ մարդկանց, դա արդեն փաստ է։ Այդ առումով ինձ համար դա ամենահաճելի փաստն է, երբ որ հատուկ դասարանում նկարահանվելուց հետո այսպես միանգամից մի մեծ ալիք եկավ լսարանի իմ Instagram եւ ընդհանրապես որ սկսեցին դրսում ճանաչել, ու ոչ միայն փոքրերը, մեծերը նույնպես, լինում էր ուղակի սենց անցնեի փողոցով, ինչ որ զույգ, չգիտեմ, միջին տարիքի, ինձ ասեին, շատ լավ ես խաղում, նայում ենք, ու դա մի ուրիշ զգացողություն էր, ու մինչև հիմա էլ, այսինքն այնպես չի ժամանակ է անցել, ես արդեն այսպես սովորական եմ նայում դրան, ես ամեն անգամ ոգևորվում եմ, երբ որ մեկը մոտենում է, այդպես կարող ենք խոսել կամ նամակներ եմ ստանում, այդպես շատ հաճելի, չգիտեմ, շատ հաճելի է, սկզբում անսովոր էր, իհարկե, որ մոտենում էին, չգիտեի ինձ ինչպես պահեի, բայց հետո հասկացա, որ ուղղակի պետք է անմիջական լինեմ ու այն կողմից նայեմ, որ օրինակ, չգիտեմ, նամակներ եմ ստանում, պատասխանում եմ, զրուցում եմ ու ինձ դա այնքան դրական լիցքեր է փոխանցում ու ես հասկանում եմ, թե լսարանս ինձից ինչ է սպասում ու դա ինձ մոտիվացնում է ու ոգևորվածություն է ավելի տալիս։ Էլեն, դու հիմա 21 տարեկան ես ու երիտասարդ սերնդին երբ նայում ենք, ունենք երկու ծայրահեղ տարբեր կերպարներ, մի կողմում աղջիկներն են, որոնք շատ երիտասարդ տարիքից այնքան փոփոխություններ են արել, որ չես հասկանում ոնց է ձևավորվել այս մարդը, ու մյուս կողմից այսպես լրի բնական, կարելի ասել, երեխեք, բայց ոչ թե փոքրացնելով կամ բան, այլ հենց այս լրի բնական տեսքով աղջիկներն են, ոնց դու մնացիր այս կողմում, ու արդյոք քեզ էլ երբեմն գրավում է այդ մի քիչ ես, մի քիչ են, մի քիչ են փոփոխելու միտքը։ Ցավոտ տեղերից կմար, ասեմ ինչի, ես նեղվում եմ անկեղծ, երբ որ տեսնում եմ այսպես նուրբ սիրուն աղջիկները, գնում ինչ-որ շատ միջամտություններ են անում եւ այլն, իհարկե ընդհանրապես դա իմ գործը չի իրականում, եթե այդպես նայենք, չեմ էլ կարող ես քննադատել կամ ասել լավ է կամ վատ է, որովհետեւ տվյալ աղջիկը մարմինն է, դեմքն է, հա, ու չեմ էլ այդպես խորանում, ուղղակի մեկ-մեկ, չգիտեմ, իմ ծանոթներից, որ ես գիտեմ, որ այդ աղջիկը արտաքինը շատ եմ հավանում, այսպես ինքը ինձ համար շատ գեղեցիկ աղջիկ է ու ասում է, չէ, ես գեշ եմ, ես պետք է գնամ քիթս վիրահատեմ եւ այլն եւ այլն, ես նեղվում եմ այդ պահերին, որովհետեւ դու անհատականություն ես հենց քո դիմագծերով, քո յուրօրինակ տեսքով, այսինքն եթե կոնկրետ այնպիսի խնդիր չի, որ շատ է խանգարում, որ դու կոմպլեքսավորվես, պետք չի գնալու այդքան այդպես միջամտություններ անել, ինձ համար հիմիկվա գեղեցկության չափանիշները այդքան էլ համաձայն չեմ իրանց հետ։ Կարողանում ես քեզ ընդունել այնպիսին, ինչպիսին կաս, դրա համար համաձայն չես դրանց հետ, թե դու էլ քեզ հետ ունենում ես այդ կռիվները։ Հետաքրքիրն այն է, որ ինքնավստահության հետ միշտ ունեցել եմ խնդիր, հա, մինչև որ ձեռք բերեցի, բայց ինքնագնահատականի հետ կապված,
կամ արտաքինի հետ կապված այդ կոմպլեքսներ երբեք չեմ ունեցել։ Հենց վաղ տարիքից, երբ որ ես ունեի ընկերուներ, որ շատ շուտ սկսեցին շպարվել կամ այդպես ոճային փոփոխություններ եւ այլն, ինձ ընդհանրապես մեկ էր, ու մինչև հիմա էլ ես շպարվում եմ քիչ, որովհետեւ արդեն պետք է, երբեք չի եղել այդ կռիվները ինքս իմ հետ, որ ոնց անեմ ավելի սիրուն լինեմ կամ ոնց անեմ ինձ ավելի ընդունեմ, այդ հարցում այդպիսի բան չի եղել, ես ինքնագնահատականս տեղն է եւ ընդունում եմ իմ արտաքինը այնպես, ինչպես կամ, ու ես գիտեմ, որ ես յուրօրինակ եմ հենց իմ արտաքինով, ոչ մեկ չի լինի Էլեն եւ ես չեմ լինի ուրիշ անձը։ Եվ կարծում եմ իմաց չկա այդպես խորանալ, շատ փոխել։ Այս առումով ծնողների գործոնը որքանով էր, որովհետեւ շատ կարեւոր է, թե աղջկան որքանով են այս առումով ճիշտ դաստիարակում։ Ոչ թե որ չձգտի փոփոխությունների, որովհետեւ հնարավոր է մարդը չձգտի փոփոխությունների, որովհետեւ իրեն հաճելի չլինեն այդ շատ էսթետիկ միջամտությունները, բայց միևնույն է ինքը ունենա ինքնագնահատականի խնդիր։ Այս առումով շատ կարևոր է ճիշտ ինքնագնահատականով ձևավորվելը։ Այդ հարցում մամաս մեծ դեր ունի։ Նա նույնպես, քանի որ նա օրինակ է եղել միշտ իմ առաջ, ես տեսել եմ, որ ինքը ինքնագնահատականի այդ խնդիր չունի, ինքը չի ուզում ինչ-որ միջամտություններ անել, որ ավելի սիրուն լինի եւ այլն։ Ես հենց իրեն նայելով կարծում եմ, այսպես եմ այսպիսի բնավորություն է ձևավորվել ինձ մոտ, նա մեծ դեր ունի դրանում եւ մենք շատ ենք այդպիսի խոսակցություններ ունենում։ Կրկին նշեմ, որ հանկարծ սխալ չհասկացվի, ես ընդհանրապես չեմ մտածում, որ դա վատ է կամ չպետք է ոչ ոք անի, բայց ամեն ինչ չափի մեջ է սիրուն։ Կարծում եմ, ոչ մի աղջիկ չպետք է այդպես հարմարվի ինչ որ գեղեցկության ստանդարտների, եթե ինքը տեսնում է, որ ինքը սիրուն է, չպետք է ավել բան անի ուղակի։ Իսկ այն էտապում, երբ դու սկսեցիր այսպես մազեիդ հետ շատ կտրուկ փոփոխություններ անել, ու դրանք ոչ թե ուղակի այսպես թեթև փոփոխություններ են, այլ փոփոխություններ էին, որոնք միանգամից քեզ կդարձնեն աչքի ընկնող, տես շպարի առումով դու աչքի ընկնող շպար չես օգտագործում, հագուստի առումով շատ աչքի ընկնող հագուստ չես օգտագործում, բայց մազերիդ հետ դա անում ես, դա ինչով է պայմանավորված։ Փոքրուց տենց ուզել եմ մազերի հետ տենց էքսպերիմենտներ անել, ոչ թե որ ավելի աչքի ընկնեմ, հա, այդ պրոյեկտում միգուցե մտածում էի մազերս էլ միգուցե կերպարային ինչ որ տենց լավ գործոն լինի, բայց այնպես չի ես ներկել եմ մազերս, որ ավելի աչքի ընկնեմ։ Ուղղակի փոքրուց ասել եմ գա այդ տարիքը, որ ես արդեն որոշեմ մազերիս հետ ինչ եմ անում ու այդպես էքսպերիմենտներ անեմ, ու իմ այդ ինքնագնահատականի հետ կապված նաև գործոնն է, որ ես չգիտես ինչի վստահ եմ, որ ինչ գույն էլ ներկեմ ինձ սազելու է, ու այդպես ուղղակի սիրում եմ էքսպերիմենտներ անել մազերի հետ։ Էլեն, իսկ հետաքրքիր է, տանը սերունդների բախում չեք ունենում, որովհետև երբեմն ամեն դեպքում, հա, ծնողները ուրիշ ֆենդիներ կարծիքներ են, իրենք սովոր են ուրիշ բաների, դու սովոր ես ուրիշ բաների։ Նույնիսկ հիմա մեր միջև տարբերությունը մոտ 10 տարի է, բայց դու երբեմն նույնիսկ կարող ես կոլեկցիոնում օգտագործես բառեր, որոնք ինձ համար խորթ են, որովհետև նոր ֆենդի լեքսիկոնը ինձ ինչ-որ առումով անծանոթ է։ Շատ ծիծաղելի կարճ պատմություն կարող եմ ասել այս առումով։ Մամաս ու պապաս միշտ ուզում են ակտուալ լինեն, եւ իրենք չեն ուզում այդ տարբերությունը հանկարծ լինի, փորձում են սովորել այդ ֆրազաները, ու հենց սովորում են սկսում են օգտագործել, օրինակ ես ու եղբայրս, այդպես, այո, այդ հիմիկվա բարերից են օգտագործում խոսելու ընթացքում, իրանք sense նայում են, «Էդ ի՞նչ է, էդ ի՞նչ է», ասում են, որ իմանան, ու հետո հանկարծ խոսակցության մեջ, որ իրանք են օգտագործում, «Всё, ես ու եղբայրս չկանք»։ Ու պապաս ասում է, «Всё, ես հիմա cool papa եմ, իբր տենց ժամանակակից եմ, մոդեռն եմ»։ Ասում եմ, «Հա, դուք շատ ժամանակակից եք», ու նույն ձև մաման, իրանք ուզում են ծնողներից լինեն, որ իրանք այդպես հոգով միշտ երիտասարդ են, ու հենց տենց էլ կա, ու այդ բախումը չի լինում, չէ։ Կան հարցեր, որտեղ խստություն են ցուցաբերում, թեպետ մամայի չեմ ճանաչում, բայց պապայի խիստ ուղղակի չեմ պատկերացնում։ Իրանք շատ բարի են, բայց նաև պահանջկոտ։ Այսինքն, իհարկե սահմաններ կան դրած, բայց ոչ թե դա խստությամբ կամ արգելքներով, այլ իրենք հստակ ինձ բացատրել են ինչն է սխալ ու ինչի է սխալ, եւ ինչն է թույլատրելի սահմաններում, օքեյ, նորմալ, ոչ մի բան այդպես չեն արգելում, սա հստակ չի կարելի անել, բայց իրենք միշտ պետք է տեղյակ լինեն իմ ամեն քայլից, եւ ես միշտ իրենց հետ պետք է կիսվեմ։ Որտեղ է քեզ համար այդ սխալի ու չի կարելի սահմանը։ Մասնագիտական առումով
երևի իմիջի հետ կապված, որ ես ուզում եմ լինել ժամանակակից, ինչպես հիմա երիտասարդ աղջիկները ավելի համարձակ են չէ՞ ոլորտում, բայց թույլատրելի սահմաններում, այսինքն ուզում եմ լինել ոճային, նորաձև, ժամանակակից, բայց ամեն ինչ սիրուն։ Իսկ մասնագիտական առումով, որովհետև տես դերասանուհու կարիերան ենթադրում է նաև բաց տեսարաններ, մտերմիկ տեսարաններ, սրա հետ կապված ունես սահմանափակումներ։ Կրկին զրույց ենք ունեցել պապայի հետ, երբ սկսեցի արդեն խաղալ առաջին հենց պրոյեկտում, հատուկ դասարանում, մենք ընդհանուր էսպես խոսալուց նաև դրան ենք անդրադարձել, ու ընտանիքի անդամները ասացին, որ ամեն ինչ հասկանում են, դերասանական ոլորտում էս նորմալ է, բայց որոշ սահմանափակումներ իհարկե կան, քանի որ հայկական լսարան է և մենք Հայաստանում ենք, հայ ենք ի վերջո, և օրինակ չգիտեմ, համբույրի տեսարան, կարծում եմ, չեմ խաղա։ Իսկ հայկական լսարան ենք ասվածը ենթադրում է, որ եթե օրինակ լինենք արտերկրում, համբույրի տեսարանը նորմալ է, եթե Հայաստանում ենք, ոչ։ Դե կարծում եմ, դա ուղղակի այդպես փաստ է, որ այնտեղ նորմալ են նայում, նույնիսկ դերահասների, հա, TV show-երում կամ ֆիլմերում, որ ուղղակի կա համբույրի տեսարան։ Եթե դու հայտնվես օրինակ ռուսական շուկայում, որը մեզ ավելի մոտ է, համբույրի տեսարանը կդառնա թույլատրելի։ Այդ հստակ չեմ կարող ասել, մինչև այդ պահը չգա, տեսնենք գալիս է թե չէ։ Եթե էսթետիկ է տեսարանը, նորմալ է, սիրուն է համբույրը, նորմալ է դա։ Բայց ես հասկանում եմ, թե ինչ մեր մենտալիտետը եւ այլն, եւ ինչի հայկական ֆիլմերում կամ սերիալներում չկա դա։ Գիտես ինձ համար ինչն է մի փոքր անհասկանալի։ Տես, դու կամ ինչ-որ մի բան անում ես, կամ չես անում, եւ դա քեզնից է գալիս։ Համաձայն եմ եւ անելու հետ, եւ չանելու հետ, հաշվի առնելով, որ դիմացինի ընտրությունն է դա։ Բայց ինձ համար իսկապես անհասկանալի է, որ Հայաստանում չեմ անի, արտերկրում կանեմ։ Ուզում եմ մի փոքր տրամաբանությունը հասկանալ դրա, որովհետև դու չես փոխվում, դու նույն մարդն ես։ Իհարկե, հա, հասկանում եմ, ինչ ես ասում, դրա համար դժվարացա պատասխանեմ իրականում հարցին, որովհետև չէի մտածել, որ արտերկրում հանկարծ հնարավորություն լինի նկարահանվել, ոնց կլինի, բայց կարծում եմ, չէ, եթե այստեղ ես ունեմ ինչ-որ թույլատրելի սահման, այնտեղ էլ կունենամ։ Իմ մասով, եթե խոսենք, ուղղակի մինչև այդ չէի մտածել, մինչև քո հարցը չէի մտածել սրա մասին, չէ, կարծում եմ արտերկրում նույնպես չի լինի։ Մենք խոսեցինք նաև մի թեմայի մասին, որը ըստի շատ կարևոր է, բայց թեմայից թեմա անցանք ու բաց թողեցինք սա, անպայման դիպլոմ ունենալու մոլուցքը։ Մի բան, որի հետևից դու էլ ժամանակին գնացիր, կավարտեմ, կունենամ դիպլոմ, և մենք ունենք բազմաթիվ մարդիկ, որոնք ունեն դիպլոմ, բայց չունեն կրթություն, և ունենք նաև մարդիկ, որոնք չունեն նույնիսկ դիպլոմ, բայց իրենք շատ ավելի կրթված են, շատ ավելի խելացի են և շատ ավելի զարգացած են։ Ինձ թվում էր, այս կարծրատիպը քիչ-քիչ կոտրվում է, բայց երբ երիտասարդ աղջիկ նստում է իմ առաջ ու խոսում է նորից դիպլոմի կարծրատիպի մասին, ինչն է դա ձևավորում մեր մեջ։ Հասարակության կարծիքը, կարծում եմ, որ երբ որ դու ինչ-որ միջավայրում նստած ես ու խոսում ես կրթությունից և այլն, և դու եթե ասես, չունեմ բարձրագույն կրթություն, չունեմ դիպլոմ, ավտոմատ կերպով քեզ սկսում են ուրիշ ձև նայել։ Կապ չունի, ես լիովին համաձայն եմ քեզ հետ, որ կարող ես չունենալ այդ դիպլոմը, բայց լինել ավելի կրթված ու զարգացած, քան դիպլոմ ունեցող անձը, բայց այդ պահին, այդ ստատուս ասեմ, թե ինչ ասեմ, որ դու ասես, չունեմ բարձրագույն կրթություն, վերջ, էլ չեն նայում, դու ինչքան կարթացած ես, չգիտեմ, ինչքան զարգացած ես ու ինչքան ես ինքնակրթվում, այսինքն այդ հասարակության կարծրատիպն է ուղղակի, որ չեմ էլ կարծում կկոտրվի, կամ միգուցե շատ ուշ, բայց այո, ես միևնույն է հարմարվում եմ այսպես դեռ։ Էլեն, հիմա անցնում ենք մեր երկրորդ փուլին, ես քեզ տալիս եմ բլից հարցեր, տալիս ես ինձ արագ, անկեղծ պատասխան։ Որն է եղել ամենաթանկ գնումդ։ Անկեղծ չեմ հիշում, ախր։ Եթե թանկ գնում ունեցել ես, ինչպես կարող ես չհիշել։ Ինձ թվում է չեմ ունեցել, ուղղակի այդպես շատ
շատ թանկ գնում։ Իսկ առհասարակ քեզ համար որ գնային սանդղակն է, որ արդեն թանկ է համարվում։ Որ օրինակ տեսնում եմ ինքը այդպես օքեյ, սիրուն տոպե եւ այլն, բայց 40,000 է, իմաստը չեմ հասկանում օրինակ այդ ժամանակ։ Որն է եղել ամենաեժան գնումը։ Օյ, կարծում եմ հենց այս տոպիկը։ Զարայից 3000 դրամ։ Որն է եղել ամենաաբսուրդ գնումը։ Ես չեմ անում աբսուրդ գնումներ ուղակի։ Ամսական որքան գումար է ստացվում հագուստի համար։ Ինձ մոտ, գիտեք ոնց, ամենամիս ուղակի որևէ հագուստ ավելացնում եմ, այսպես թարմացում եմ անում, կամ որևէ նոր look։ Բայց այդպես շոպինգի սիրահար չեմ ես շատ, չեմ ասի, որ ամենամիս գնում եմ, այդպես շատ սկեսներ եմ գնում։ Գնված հագուստը վերադարձնում ես խանութ։ Չէ, ամաչում եմ։ Նույնիսկ եթե արդեն լավ չի, ամաչում եմ, մտածում եմ հեսա կասեն գնաց հակավ հետ բերեց, ինչ-որ դեն սխալ կոմպլեքս է ինձ մոտ, մաքսիմում փոխելն է։ Բրենդային հագնվելը կարևոր է։ Ոչ, ոչ, այն հագնվելն է կարևոր։ Ես կարող եմ մոլից գնում անել եւ նույն հաջողությամբ փողոցի վրա ինչ-որ խանութ տեսնեմ ու շատ դուրս գա հագուստը։ Ամեն դեպքում ունես սիրելի բրենդ։ Zara, Stradivarius, Pull&Bear։ Ինչ հագուստ երբեք չես հագնի։ Չկա այդպիսի բան ոճային, որ ասեմ կոնկրետ դուրս չի գալիս։ Կողմ եմ բոլոր տիպի ոճային հագուստների, այդպես չկա մի բան, որ ասեմ չեմ հագնի, այ ես ինչա։ Նույն զգեստը մի քանի անգամ հագնում ես։ Զգեստը հենց օրինակ երեկոյան զգեստ, եթե այդպես շատ ճոխ զգեստ չէ, որ կոնկրետ ինչ-որ իվենթի եմ ներկայացել դրանով, որ հենց այդ իվենթին է զգեստով ներկայանում, այո իհարկե։ Տղաների հագու կապի մեջ որն է ամենակարևոր դետալը։ Տաբատը։ Ատում եմ նեղ տաբատները։ Դա միանգամից էլ կապ չունի ինձ համար, արդեն մնացած լուքի մեջ ինչ է, եթե տղան նեղ տաբատ է հագնում, վերջ։ Ոչ, այնչ է ինձ համար։ Եվ հիմա կարող ենք հաշվել քո լուքի արժեքը։ Տոպը 3000 դրամ, 21000, եթե չեմ սխալվում տաբատը, կոշիկը 18000, եթե չեմ սխալվում, չոկերս նվերը։ Էլեն, հետաքրքիր է, դու նշեցիր նաև, որ քեզ համար կարևոր է ոճային լինելը։ Դու քեզ ոճային համարում ես։ Այս պահին, հա, ավելի ոճային եմ, քան առաջ, որովհետև հիմնականում այդքան ուշադրություն չեմ դարձրել դրան մինչև 17-18 տարեկանը։ Հիմա աշխատում եմ դրա վրա, որ ավելի ոճային լինեմ։ Իսկ քեզ համար կարևոր է ինչ որ հետաքրքիր տարբերվող լուքերով ներկայանալը, թե կարող ես նույնիսկ առօրյա ու շատ հանգիստ հագուստի մեջ լինել ոճային։ Երկուսն էլ կարևոր են։ Կարևոր է առօրյա լուքն էլ այնպես հավաքել, որ միևնույնն է, այսպես անցնելուց տպավորություն թողնես, ասեն, «Վա ինչ, լավ, հասարակ էր, բայց ինչ ոճային էր», բայց նաև սիրում եմ այդպես ծարահեղական, ինչ որ տարբերվող լուքեր ու կարծում եմ պետք է աշխատել երաժշտական ոլորտում, որ գործունեություն վարեմ, բեմական հագուստների եւ այլն, ուզում եմ այդպես տարբերվող լինեն ավելի։ Քո մեջ կարծես երկու ծայրահեղություն կռվի մեջ լինեն ու անընդհատ պայքարի մեջ լինեն։ Հենց այդպես է։ Դու ո՞րն ես ավելի շատ սնում։ Ակտիվին ավելի, որ տենց ուզում եմ ավելի էքստրաորդինար լինել, դեպի իրան եմ գնում ավելի։ Շատ լավ, ու հիմա անցնում ենք հաղորդման երրորդ փուլին։ Ես քեզ ցույց եմ տալիս հայտնի մարդկանց լուսանկարներ դեմքերը փակ, դու ասում ես քո կարծիքը լուքերի մասին։ Սկեստը շատ է դուրս գալիս, մանավանդ կորսետի հատվածը, շատ եմ սիրում կորսետներ, կոշիկը նույնպես, հավանեցի այս լուքը, գույնն էլ է շատ լավ սկեստի։ Ձախ կողմի սկեստը անհասկանալի է ինձ համար մի քիչ, թե իր ձևը, թե պրինտը վրայի, այս գեստը չի հագնի։ Աջ կողմի գեստը գեղեցիկ է, սիրուն է, ոճային է, բայց մի քիչ ռիսկային է երևի, երևի թե ես չի հագնի։ Օ, շատ հետաքրքիր է։ Սիրուն է, ուղղակի չեմ պատկերացնում սրանով ինչ իվենթի կարող ես գնալ, երևի միայն այս ֆոտոշուտների համար կարող է լավ լինել, կամ երևի բեմական հագուստ որպես, բայց սիրուն է, հետաքրքիր է։ Պիջակի ու շորտի համադրությունը այդքան դուրս չեկավ, բայց ընդհանուր վատ լուք չէ։ Սիրուն առօրյա լուք է, սիրում եմ ես ձևի տաբատները, պայուսակը, կեդերը, ամեն ինչ լավ է։ Երկին շատ հետաքրքիր համադրված լուք, թե գունային, թե ոճային առումով, սիրուն եմ։ Ես հենց այս վերջերս ուզում էի այսպիսի տոպ, ջինսային։ Սիրում եմ, որ ջինսային այսպես լուքեր են լինում, շատ հետաքրքիր է տաբատի այս հատվածը, բայց շատ դուրս եկավ շատ այս լուքը, ես կուզեի հենց հիմա հագնել։
սիրուն լուքի առօրյա։ Այստեղ կոշիկներն են ինձ խանգարում միայն, բայց զգեստը լավն է։ Հա, մեկ էլ զգեստի գույնը, լավ գույն է, բայց այս զգեստը մի քիչ ուրիշ գույնի, ես կպատկերացնեի, որ սիրուն կլիներ։ Սա Դալիթանա, ես գիտեմ։ Սիրունը, զգեստը, մեջքի բացվածքի մասը շատ սիրուն է, նուրբ։ Սա էլ Մերինա։ Սիրում եմ իրենց ոճը ես, թե Դալիթայի, թե Մերի։ Կրկին շատ սիրուն, էլեգանտ լուք է։ Էլենի, դեպ քանի որ դու ժամանակակից երաժշտության մեծ սիրահար ես, վստահ եմ, որ մոտի երևանյան համերգը քեզ շատ կհետաքրքրի։ Իհարկե կհետաքրքրի, ասեք, լսում եմ։ Հուլիսի 2-ին կայանալու է մոտի երևանյան համերգը, համերգի ժամանակ ելույթ են ունենալու նաև Սևակ Խանաղյանը և Դիլիթը։ Հավանաբար Դիլիթի երաժշտությունն էլ ժամանակակից երաժշտության մեջ քեզ կհետաքրքրի։ Համերգը կայանալու է Full Moon Fest-ի շրջանակում, որը նախորդ տարի ել կազմակերպել էր Խչոյի երևանյան համերգը և դա նախորդ տարվա ամռան ամենամեծ իրադարձություններից մեկն էր։ Հիմա անցնում ենք վերջին փուլին, դու առանձնացնում ես հայկական շոու բիզնեսի 3 ամենավոճային մարդկանց քո կարծիքով։ Ես իրավունք ունեմ հիմա։ Ես կարծում եմ, որ այս վերջին փուլերը հայելի են առաջին հերթին։ Ինչու հատուկ չեմ նշել, որպեսզի մարդիկ ասեն, ովքեր ոճային չեն, այլ նշել եմ, որ ասեն, ովքեր են ոճային, որպեսզի տեսնենք մարդկանց ոճային ընկալումը և չլինի քննադատություն, որովհետև քննադատելու համար գուցե պետք է մասնագետ լինել։ Ահա, Բրյունետը, իր ոճը ինձ շատ դուր է գալիս, որովհետև ինքեսպես սովորական լուքեր չի հագնում, հա, միշտ շատ ոճային է ներկայանում, ու բայց նաև ոչ շատ էքստրաորդինար, այսինքն այդպես ինքը իր ոճը լրիվ գտել է և չգիտեմ, չի եղել տենց լուք, որ ես չհավանեմ իր լուքերից, թե բեմական հագուստները ընդհանրապես սիրուն է շատ։ Մադոննան Հարությունյան շատ հետաքրքիր ոճ ունի, ինձ մոտ այդ ռիլզերն է բերում իր, որ լուքեր է հավաքում, այդպես ներկայացնում, հետաքրքիր ոճ ունի, ես միգուցե այդպես չէի հագնվի, բայց էլի չի եղել համադրություն, որ դուրս չգա, և երևի թե Արաքսյան Խաչատրյան, ինքն էլ իր առանձնահատուկ ոճն ունի, էլի ոչ շատ էքստրաորդինար է հագնվում, հա, բայց Գուլպաներից սկսած, չգիտեմ, այդտեղ իր շրջազգեստները, թե ինքը ոնց է համադրում, չգիտեմ, այդ սվիտերների հետ կամ եւ այլն, այն որ նայեմ, ես անձամբ իր սթորիները նայելուց կամ ռիլզերը նայելուց ասում, այ ես էլ էսպես կանեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ, Ալե ջան, շատ հաճելի էր զրուցել քեզ հետ։ Նմանապես։ Դե ինչ, հետևեք Look & Face-ին, բաժանորդագրվեք YouTube-ի իմ ալիքին, որպեսզի պատճ թողնեք մեր թողարկումները։